դեսանտի իջեցում, հակառակորդի կրակակետերի կենդանի ուժի և զրահատեխնիկայի ոչնչացում, նաև աջակցություն կրակով։ Այս խնդիրները կատարում է 30-ից ավելի պատերազմների վետերան այս մեքենան։ Նրան է հենց նվիրված զինանոցի այս թողարկումը։ թվականի ամռանը Խորհրդային Միության հերոս փորձարկող ութաչու Գուրգեն Կարապետյանը մարտական ուղղաթիռով բարձան մեոտ և կատարում անհնարինը։ Գրանցում ռազմական ուղղաթիռի առավելագույն արագության համաշխարհային ռեկորդը։ Փորձարկող ութաչուն զարգացնում է 368.4 կմ ժամարագություն և գրանցում իր և իր թռչող սարքի անունները Գինեսի գրքում։ Արտադրանք 245 այսպիսի կոդավորում է ստացել Կարապետյանի ուղղաթիռը իր ստեղծման օրերին։ Հանդիսանելով առաջին մասնագիտացված մարտական ուղղաթիռը հին աշխարհում, այն շատ շուտ հասավ հաջողության և արագ տարածում ունեցավ ամբողջ աշխարհի տարածքում։ Ստեղծման օրվանից արտադրանք 245-ը բազմիցս մոդեռնիզացվել է, ստացել նոր կոդավորում և մարտական խնդիր։ Աշխատանքային մեխանիզմի պարզությունը փոխադարձաբար փոխանել դետալների առկայությունը և իհարկե արդիականացման մեծ պոտենցիալը հանգեցրեցին նրան, որ այս ուղղաթիռը դարձավ առաջիններից նաև արդիականացման քանակով և բազմազանությամբ։ Առաջին մարտական լայն կիրառում, բայց ամենավին էլ ոչ առաջին պատերազմը Մի-24-ի համար դարձավ աֆղանական հակամարտությունը, որտեղ լիովին բացահայտվեց մարտական մեքենայի կիրառման հնարավորությունների բազմազանությունը։ Հենց պատերազմի սկզբից Մի-24-ները դարձան դրա առաջամարտիկները։ Կոկորդիլոս մականունը ստացած ուղղաթիռները ամենուր էին և ամեն տեղ կատարում էին բոլորովին այլ և նոր խնդիր։ Հակառակորդի ամրացված կրակակետերի ոչնչացումից մինչև մարտի դաշտից վիրավորների տարհանում։ Այս առումով Մի-24-ը իր սպառազինության բազմազանությամբ անփոխարինելի դարձավ մարտի դաշտում։ Մի-24 ուղղաթիռի վրա կախում են չկառավարող 60 հրթիռներ, ինչպես նաև արկեր 50-ից 500 կիլոգրամ տրամաչափով, ինչպես նաև ունագի կրելու 4 հատ ընդհանուր քանակությամբ կամ 8 հատ կառավարվող հագատանկային հրթիռներ, որոնք խոցում են մինչև 5 կիլոմետր հեռավորության վրա և կարան ոչնչացնեն ցանկացած տիպի շինություններ և զրահապատ տեխնիկան։ Ոչ պատերազմ, ոչ խաղաղություն պայմաններում, երկրի ռազմաօդային ուժերի յուրաքանչյուր տարի մարտական պատրաստությունը պետք է միշտ լինի բարձր մակարդակի վրա։ Յուրաքանչյուր մարտական մեքենա բարձրանալով պետք է հասնի իր նշանակետին և կատարի իր առջև դրված խնդիրը։ Հակառակ դեպքում հարցականի տակ է դրվում ամբողջ գործողության կատարումը։ Ունեցած սպառազինությամբ մենք պատրաստ ենք կատարելու մեր առջև դրված խնդիրները, ունենք բավականին բարձր մակարդակով կադրեր, որոնք պատրաստ են պաշտպանելու իրենց հայրենիքը։ Մեր երիտասարդ օդուժի արդեն տարեց առաջամարտիկներն են վկայում։ Մարտի ժամանակ լավագույն գործող օրենքը դա մարդկային գործոնն է, լավ օդաչուն և նա պատրաստվածությունը։ Իսկ երբ օրենքը չի գործում, դիտարկում ենք իրավիճակներ, ինչպիսիք են ադրբեջանական ռազմաօդային ուժերի անհամեմատ մեծ կորուստները նախորդ դարավերջին և 2016 թվականի ապրիլին։ Շատ կարևոր է ավիացիոն տեխնիկայի կոնկրետ այն սարքավորումները, որոնք որ շահագործվում են օդաչուի կողմից, բայց առավել կարևոր է օդաչուի պատրաստվածությունը տվյալ ավիացիոն տեխնիկայի շահագործմանը, տվյալ իրադրությունում կողմնորոշվելը և հնարավորությունների լայն կիրառումը։ Հենց մարտական պայմաններում և արագ արձագանքման մեջ է բացահայտում և պատրաստվում լավ օդաչուն, չէ՞ որ այստեղ յուրաքանչյուր սխալը ճակատագրական է, իսկ հնայած ակնթարթը կարող է փրկել ևս մի հոգու կյանք։ Ես արդեն շեշտեցի, որ օդաչուի աշխատանքը բարձր ռիսկային է, սկսած հենց առաջին թռիչքից և մարտական առաջադրանք ավելի բարդ վարժություններով մարտական առաջադրանք կատարելու պատրաստությանը, օդաչուն ամենօրյա իր թռիչքի ընթացքում գտնվում է այդ, այսպես ճակերտների մեջ ասած, պատերազմի մեջ։ Հետևակի և ցամաքային ուժերի եռագույն տարբերանշաններով այս պահապանները ամեն անգամ բարձրանում են երկինք նոր առաջադրանքով, սակայն արտադրանք 245-ի առաքելությունը մնում է նույնը, ցանկացած գնով ապահովել յուրայինների անվտանգությունը։ Մնացեք խաղաղությամբ։